Համաքաղաքային ծառատունքն ու ավելի կանաչ Երևան ունենալու ցանկությունը վաղ առավոտից համախմբել էր բոլորին։ Ծառատունքի շրջանակում Կարմիր Բլուր հնավայրի հարակից շուրջ 1 հեկտար կազմող տարածքում եւս նոր տնկիներ են տնկվել։ Բազմաթիվ բնակիչների հետ միասին նշված վայրում ծառատունքին մասնակցել է նաեւ քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Նոր հիմնվող պուրակում կազմակերպված ծառատունքին մասնակցել են նաև Երևանի ավականու հարապետական կուսակցություն խմբակցության անդամները։ Նոր տնկիներով համալրված տարածքը համաձայն նախագծի ու ներկայացված էսքիզների առաջիկա տարիներին կդառնա մայրաքաղաքի հարմարավետ պուրակներից մեկը։ Այս պուրակում, որ մենք հիմա ծառատունք եւ շաբաթօրյակ ենք իրականացնում, 1 հեկտար տարածք է եւ մի քանի ամսից մենք կհանձնենք մեր բնակիչներին որպես հանգստյան գոտի։ Իսկ ինչ մնում է Երևան քաղաքում, ապրիլի 11-ին մենք հայտարարեցինք համակարգային շաբաթօրյակ եւ ծառատում։ Ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել բոլոր այն կառույցներին, ովքեր մասնակցեցին եւ տարեստարի նկատելի է դառնում, թե պետական կառույցները, թե մասնավոր ընկերությունները եւ հասարակական կազմակերպությունները ավելի ակտիվ են թե ծառատունքին, թե շաբաթօրյակին։ Մեր խոստվածի համաձայն մենք կար ժամանակահատվածում հասնելու ենք նրան, որ Երևան քաղաքը լինի ավելի բարեկարգ, ավելի հարմարավետ։ Որպես ծրագրային առաջնահերթություն կարևորված է մայրաքաղաքի ընդհանուր օգտագործման կանաչ տարածքների վերականգնումն ու ընդլայնումը, որոնց ուղղությամբ, ինչպես նշել է քաղաքապետը, զգալի աշխատանքներ են տարվել։ Միայն վերջին 2 տարիների ընթացքում Երևանում տնկվել է ավելի քան 127,000 ծառ և թուփ, եւս 30,000 ծառ և 8,000-ից ավելի թուփ էլ կտնկվի այս տարվա կարնանային ծառատունքի շրջանակում։ Իդեպ մինչև ապրիլի 26-ը կտնկվի նաև շուրջ 20,000 վարդի թուփ։ Մենք միասին պետք է մեր քաղաքը մաքուր պահենք, մենք միասին պետք է առաջի հերթին մաքրենք եւ երկրորդ հերթին թույլ չտանք ոչ սահմանված վայրերում աղբթապելը։ Այդ տենց մենք ունենանք ավելի մաքուր Երևան, որը բոլորիս ցանկությունն է եւ բոլորիս երազանքն է։